Սիրելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, ժողովրդավարության բաստիոնում 2021 թվականից առ այսօր վանաձորցիները չեն կարողացել իրացնել սահմանադրությամբ իրենց տրված իրավունքը, ունենալ իրենց նախընտրած կուսակցության ներկայացուցչին որպես համայնքի ղեկավար, որովհետև Էդմոն Մարուքյան Լուսավոր Հայաստանի ուղղակի աջակցությամբ կասեցվել է համայնքի ղեկավարի ընտրության օրակարգով ավագանու նիստը։ ՔՊ-ն ԱԺ իր մեծամասնությամբ վարչապետին տվել է սահմանադրությամբ չնախատեսված լիազորություն և նա էլ համայնքի ղեկավարի ԺՊ է նշանակել մեկին, ով համայնքի բնակիչների կողմից շատ քիչ ձայն էր ստացել և այդպես արդեն մի քանի տարի։ Իսկ համայնքի ղեկավարի ընտրության օրակարգով ավագանու նիստի կայացման արգելանքը հանելու հարցով դատական նիստը, որ նշանակված էր ապրիլի 9-ին, նորից հետաձգվեց դատավորի զբաղվածության պատճառով։ Դե բա ժողովրդավարությունն էլ ո՞նց է լինում, ինչ համայնքի ղեկավարի ընտրություն, եթե դատավորը զբաղված է։ Իսկ միգուցե պատճառներն այլ էին։ Մարտի 30-ին Գյումրիում և Փարաքարում կայացան ՏԻՄ արտահերթ ընտրություններ։ Ինչու արտահերթ։ Որովհետև օրվա իշխանությունը, անտեսելով քաղաքացիների նախորդ ընտրությունների արդյունքները, ԺՊ-ների դեմքով զավթել էր ՏԻՄ-ը, ինչպես Վանաձորում։ Թե Փարաքարում և թե Գյումրիում մեր հայրենակիցները կատարեցին իրենց ընտրությունը և նորից մերժեցին ՔՊ-ին։ Այս անգամ ՔՊ պարտությունը բոլորովին այլ մակարդակ ունեցավ և հենց սա էլ վախեցրեց ՔՊ-ին։ ՔՊ-ին չփրկեց ոչ վարչական ռեսուրսի անսահման օգտագործումը, ոչ ընդդիմադիր թեկնածուների դեմ բռնաճնշումների կիրառումը, ոչ վախի մթնոլորտում ընտրողների ուղղորդումը, ոչ էլ բարձրաստիճան ՔՊ պաշտոնյաներին այդ համայնքներ գործուղելը։ Գյումրեցիների և Փարաքարի բնակիչների մերժումը ՔՊ-ին ապացուցեց հետևյալը. հանրությունը երբեք ասֆալտը չի գերադասի հայրենիքից։ Հանրությունը մերժում է որպես ժողովրդի կամք ներկայացվող Եվրոպական միությանը միանալու գործընթացի անհրաժեշտությունը, Եվրաքվեի հավաքած ձայները վկա։ Նիկոլիզմի կողմից անընդհատ օգտագործվող նախկինների վերադարձով վախեցնելու թեզը այլևս չի աշխատում։ ՔՊ-ին աջակցող ոչ մի այլ ուժ չարժանացավ ընտրողների գոնե մեկ մանդատի։ Հանրությունը մերժում է թուրք-ադրբեջանական տանդեմին ամեն օր մի նոր զիջում անող, օրեցօր աճող նրանց ախորժակը բավարարող նիկոլիզմը։ Ընդդիմության մեջ սեպ խրելու ցանկացած փորձ տապալվում է, եթե հարցը վերաբերվում է օրվա իշխանություններին հեռացնելուն։ Ընդգծվեց ընտրության մասնակցության տոկոսի բարձրացման արդյունավետությունը, խիստ կարևորվեց ընտրական տեղամասերում աշխատող, խորհրդարանական ընդդիմությունը ներկայացնող հանձնաժողովի անդամների, ԶԼՄ ներկայացուցիչների ու դիտորդների անձնվեր աշխատանքը։ Եվ վերջում շնորհավորում եմ Փարաքարում և Գյումրիում ՔՊ-ին հաղթանակ տարած կուսակցություններին ու դաշինքներին։ ՔՊ-ի մերժումը շարունակվում ու խորանում է, այդպես էլ լինելու է։ Տիգրան Պարսիլյան։